Անցնող շաբաթվա մարզային անցուդարձով եթերում լոռու մարզպետանի տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի բաժնի մարզպետանի ժամհաղորդաշարն է։ Ես Անի Շահբազյանն եմ, բարև ձեզ։ Մինչ հաղորդման թեմաներին անցնելը նախամարոտ։ Նախարարը և խոստանում է և ստուգում, բնապահպանության նախարարը լոռում։ Ագարակեն վեր ճանապարհի վերակառուցումը մարզպետի ուշադրության կենտրոնում թերանում են արդյոք շինարարները։ 13-րդը մարզպետն ու մարզպետանի աշխատակիցները Հակվի գյուղի Դանելյանների ընտանիքում։ Կուգարքը կրկին կանչում է։ Դիակոնիա լոռու մարզպետարան համագործակցությունը ի նպաստ սոցիալապես անապահով ընտանիքների երեխաների։ Ծիծեռնակը բացեց թևերը։ Հայ-առաքելական եկեղեցու ամառային ճամբարն ընդունեց առաջին երեխաներին։ Շնորհակալություն լույս հայի աչքերին, հայի աչքերին լույս բերողները մարզպետարանում։ Ծառայում եմ հայրենիքիս, շարունակվում է զորակոչը, իսկ մարզպետարանն աչալուրջ է տևում։ Աչալուրջ է տևում են նաև ին համայնքապետերի աշխատանքին աջակցելու նպատակով։ Փոքր ու միջին ձեռներեցները սովորում են։ Հուլիսի 14-ին աշխատանքային այցով լոռու մարզում էր Հայաստանի Հանրապետության բնապահպանության նախարար Արամայիս Գրիգորյանը։ Ալավերդի քաղաքում կայացավ բնապահպանական սուբվենցիաների ու ընդհանրապես ոլորտին վերաբերվող հարցերին նվիրված խորհրդակցություն, որին մասնակցում էին Հայաստանի Հանրապետության լոռու մարզպետը, մարզպետարանի և բնապահպանության նախարարության համապատասխան ստորաբաժանումների աշխատակիցներ, բնապահպանական սուբվենցիաներ ստացող համայնքների ղեկավարները։ Նախարարի այցելության հիմնական նպատակ ընկերությունների կողմից վճարվող բնապահպանական վճարների նպատակային օգտագործման մասին մեր երկրում 10 տարուց ավելի գործող օրենքի հետ կապված խնդիրներին ծանոթանալն էր։ Լոռու մարզի խոշոր լեռնահանքային ընկերությունների կողմից պետական բյուջե վճարվող բնապահպանական տուգանքների մի մասն արդեն երկար տարիներ սուբվենցիաների տեսքով հատկացվում է ազդագիր 8 համայնքի։ 2014 թվականին Հայաստանի Հանրապետության պետական բյուջեով նախատեսված սուբվենցիայի գումարից Ալավերդի, Աղթալա, Քորի, Հաղպատ, Օձուն և Հակվի համայնքներին հատկացվել է շուրջ 217 միլիոն դրամ։ Այս գումարներով համայնքներն օրենքով սահմանված համեմատությամբ իրականացրել են առողջապահական բնապահպանական ծրագրեր, որը լուրջ աջակցություն է ձեռնարկությունների բնապահպանական ազդեցության գոտում գտնվող համայնքների բնակիչներին, որպես կանոն դրանք սննդային փաթեթների տրամադրման, բուժհետազոտությունների, ճամբարների, առողջարանների կանաչապատման և համայնքների բարեկարգման ու քաղաքաշինական տարբեր ծրագրեր են։ Եվ սկսվել այս տարի շարունակվում է բժշկական հետազոտությունները համայնքային պատվազոր և իհարկե սերկվել է հնարություններից կամ է հնարությունների շատ փոքրացումը իհարկե անհանգստացնող հանգամանք է և այս հարցը մենք տարբեր հարթակներում քննարկել ենք։ Հակվի համայնքն արդեն 4 տարի բնապահպանական սուբվենցիաներ է ստանում։ Այդ միջոցներով գյուղում ասֆալտապատման և գազիֆիկացման ծրագրեր են իրականացվել, տեղադրվել է հակակարկտային կայան։ 2015-2016 թվականներին համայնքը սուբվենցիաներ չի ստանա, քանի որ 2 տարի սահմանվածից ավելին է ստացել։ Ավելի դեպքում բնականաբար 15 թվականի և 16 թվականի չեն հատկացրել։ Չնայած լավ կլներ, որ ասենք 13-14 թվականներին քիչ հատկացն էին, 15-16-ին շարունակական լիներ։ 2016-ին էլ բնապահպանական սուբվենցիաներ չեն ստանա Ալավերդի, Աքորի, Հաղպատ համայնքները։ 2016-ի համար նվազումը պատճառաբանվել է բնապահպանական ախտոտվածության հաշվարկման նոր մեթոդներով և ընկերության կողմից իրականացված բնապահպանական միջոցառումներով։ Ազդագիր համայնքների ղեկավարները լոռու մարզպետի միջոցով իրենց դժգոհությունն էին ներկայացրել բնապահպանության նախարարություն 2016 թվականին այդ գծով ստացվող սուբվենցիաների զրոյացման արդիվ։ Սա լուրջ ֆինանսական խնդիրներ կստեղծի մեր այն շահառու համայնքների համար, որոնք ստանում են բնապահպանական սուբվենցիա, որովհետև 2005-2006 թվականներից սկսած արդեն համայնքային բյուջեներում բնապահպանական այս ֆինանսական միջոցները հաշվի է առնվում, և ինչպես գիտեք, այդ սուբվենցիաները ծախսվում են նպատակային ուղղություններով, այսինքն 70%-ը ծախսվում է բնապահպանական ուղղությամբ, իսկ 30%-ը արդեն առողջապահական։ Եվ այս առումով իհարկե համայնքների ֆինանսական պրոբլեմներ միանշանակ ստեղծվելու է։ Հիմա մենք կտեսնենք, միգուցե համայնքներում ինչ-որ տնտեսումների հաշվին կարողանան ի վիճակի լինեն 2016 թվականը մի կերպ անցկացնել։ Նախարարություն են դիմել նաև Ստեփանավանի քաղաքապետարանն ու Թեղուտի գյուղապետարանը իրենց համայնքների տարածքում գործող լեռնահանքային ձեռնարկությունների բնապահպանական վճարներից մասանուններ ստանալու պահանջով։ Նախարար Ամայիս Գրիգորյանը տեղեկացրեց
համայնքապետերին, որ 2016 թվականի պետական բյուջեում սուբվենցիաներ ավելացնելու համար այլևս ուշ է, սակայն խնդիրը կքննարկվի կառավարության հետ եւ հնարավորության դեպքում սուբվենցիաների տրամադրման զրոյական վիճակը կփոխվի միայն 2017 թվականի պետական բյուջեով։ Սուբվենցիաները, որոնք որ բնապահպանական վճարներից զգոյանում են եւ տրվում են համայնքներին, բնականաբար նվազել է եւ խնդիրը դրա հետ էր կապված, բարձրացրեցին։ Մենք լսեցինք խնդիրները, առաջիկայում քննարկումներ կունենանք եւ այն բոլոր հանգարծունաբերողները, որոնք որ խուսափել են կամ թեր են վճարումներ արել, կպարտադրենք, որպեսզի պարտադիր պայմանով ամբողջությամբ վճարումներ անեն եւ կարողանան հստակ հետագայում, այսինքն արդեն ոչ թե 16, այլ 17 թվականից սկսած գոնե կարողանանք համայնքների բյուջեներին օգտակար լինել այդ առումով։ Նախարարն Ալավերդիում ծանոթացավ նաև բնապահպանական ծրագրով իրականացվող Ալավերդու զբոսայգու շինարական աշխատանքներին։ Հենգեսի քաղաքային զբոսայգու հիմնանորոգման համար բնապահպանական սուբվենցիաներից հատկացվել է շուրջ 62 միլիոն դրամ։ Մերիկոլոլյան, Արման Տիտանյան, հարցպետարանի ժամ։ Հակվիկ գյուղի Դանելյանների բազմանդամ ընտանիքում 10 երեխաներ են մեծանում։ Բազմազավակ ընտանիքները Լոռու մարզպետարանի և Անձամբ մարզպետի ուշադրության կենտրոնում են։ Այս շաբաթ Դանելյանների ընտանիքում հյուրընկալվեցին Լոռու մարզպետը, փոխմարզպետը, մարզպետարանի աշխատակազմի վարչությունների ղեկավարներ։ Դանելյանների ընտանիքը Լոռու մարզյան բացառիկ ընտանիքներից է, որտեղ 10 երեխա է մեծանում։ 10-րդ զավակը ծնվել է միայն վերջերս։ Բազմազավակ ընտանիքը բազում սոցիալական ու կենցաղային խնդիրներ ունի, սակայն ընտանիքի աշխատասեր հոր հպարտությունը թույլ չի տվել տարբեր խնդրանքներով պետական դռներ ծեծել։ Գերադասում է ծանր ու դժվարին աշխատանքով վաստակել ընտանիքի գոյության անհրաժեշտ մի կտոր հացը։ Լոռու մարզպետարանի ներկայացուցիչները մարզի ղեկավարի գլխավորությամբ բազմազավակ ընտանիքում են։ Ծանոթանում են ընտանիքի խնդիրներին, եկել են ոչ ձեռնունայն, նվերներ ու դրամական աջակցություն և առաջիկայում ընտանիքին սատարելու առաջարկներով։ Ինչ խնդիր որ կլինի ընտանիքի հետ կապված, մենք ձեր կողքին ենք, գյուղապետի միջոցով մեզ կտեղեկացնեք, մենք ցանկացած պահի ձեր կողքին կկանգնենք։ Դժվարությամբ, սակայն տարեստարի ընտանիքի վիճակը բարելավում է։ Հենց այլ հույս է ներշնչում ընտանիքի մորը Նադյային, որ ավելի շատ երեխաներ ունենա։ Չի խանգարում կենցաղային խնդիրները։ Ուղղակի ուզեցինք ունենանք։ Գաշ չունենք, այդ է դժվարը։ Այս շոկին երեխեքս գնացել են փետի, որ բերեն ինչ որ մի բան անենք։ Ասում է, կենցաղային խնդիրները հաղթահարելի են, բնակարանի խնդիրներն էին դժվար։ Մի կերպ կարողացան կարգի բերել հագվում մեծ դժվարություններով կառուցված բնակարանը եւ այն դարձնել բնակելի։ Անսպասելիորեն օգնության հասավ նաեւ Լիբանանահայ Ֆրանսիայում ուսանող 18-ամյա ասպետ Հարմանդանյանը, ով համացանցից տեղեկացավ ընտանիքի բնակարանային խնդիրներից, հարազատներից ու ընկերներից գումար հանգանակեց եւ Ակներ գյուղում ընտանիքի համար եւս մեկ փոքր առանձնատուն եւ կով գնեց։ Բազմազավակ ընտանիքը շարունակելու է մնալ մարզային և տեղական իշխանության ուշադրության կենտրոնում։ Այս ամառից նրանք արդեն հնարավորություն կունենան հանգստանալ ամառային ճամբարներում։ Մինչ այդ էլ կհստակեցվեն ընտանիքի համակողմանի աջակցության ծրագրերը, որոնք կլինեն շարունակական։ Ընդամենը 2 ամիս առաջ այդ ընտանիքում ծնվեց 10-րդ երեխան, բնականաբար մեզ չէր կարող մեր ուշադրության կենտրոնից դուրս մնալ, և այս առումով մենք որոշեցինք, որ ընտանիքին մի փոքր սոցիալական օգնություն տանք, որպեսզի իրենք իրենց ընտանեկան կարիքները ինչ-որ չափով հոգան, բայց ոչ միայն այդ ընտանիքը, այլ բազմազավակ ընտանիքները մարզպետարանի ուշադրության կենտրոնում են։ Դանելյաների ընտանիքի ավագ դուստրն արդեն ամուսնացել է, ավագ որդին էլ արդեն զինվոր է հայրենիքի պաշտպան։ Երեխաների 5-ն էլ դպրոց են հաճախում, ավելի ավակները նաև օգնում են ծնողներին։ Շրջանառության մեջ է բազմազավակ ընտանիքների մասին ընդհանրապես օրենք ունենալու գաղափարը, որի միտքը հղացել է մեր մարզից, և մենք ազգային հանձնաժողովում դեռևս 2010 թվականին առաջարկել ենք այդ գաղափարը, հույս ունենք նաև ավելի առարկայական դարձնել մեր առաջարկները և նմանատիպ ծրագրերում նաև մեր համապատասխան իրավասում մարմիններին փորձել այս օրենքի ընդունման նախագծում աջակցել։ Հրաչապապինյան, Մերիկոլոլյան, Արման Տիտանյան, մարզպետարանի ժամ։ Ագարակ M6 ճանապարհի հիմնանորոգման աշխատանքների ընթացքը գտնվում է Լոռու մարզպետարանի մշտական ուշադրության կենտրոնում։ Անցնող շաբաթ իրականացվող աշխատանքների ընթացքին կրկին հետևեց մարզպետ Արթուր Նալբանդյանը։ Մարզպետը եղավ Օձուն և Հարակից համայնքներում, զրուցեց ինչպես գյուղացիների, այնպես էլ շինարարների հետ։ M6 միջպետական ճանապարհին հատվող Օձունի ճանապարհին շինարարներն արդեն շուրջ 1 ամիս է աշխատում են ու հասցրել են հենապատերի կառուցման աշխատանքների մի մասն ավարտել, իսկ Օձուն գյուղամեջը վերածվել շինհրապարակի։ Որոշ հատվածներում ճանապարհաշինությունն արդեն խճապատման փուլում է։ Կապալառու արգիշտի 1-ը հիմնանորոգում իրականացնելու է շուրջ 6 կիլոմետր հատվածում։ Ամբողջ հատվածում աշխատանքներ են կատարվում,
գյուղից դուրս հնապատեր են կառուցում եւ հողային աշխատանքներ։ Գյուղին ներսում ջրահեռացում, մայթեր, եզրաքարեր։ Օձուն Ստեփանավան Տաշիր հանրապետական նշանակության ճանապարհի հիմնանորոգումը կոնկրետ օձունեցիների համար նաև հնարավորություն է ավելացնելու մշակվող ցանկատարածությունների քանակը։ Հողերը գտնվում են գյուղից մոտ 10 կիլոմետր հեռավորության վրա եւ ճանապարհի պատճառով վատ ճանապարհի համար չեն մշակվում։ Հիմա գյուղատնտեսությունը կզարգանա եւ իր դրական արդյունքը հաջորդ տարի մենք կտեսնենք։ Օձունեցիների շատերը եկել են հանդիպելու մարզի ղեկավարին իրականացվող ծրագրերի համար շնորհակալություն հայտնելու նպատակով։ Ճանապարհի վերանորոգումը երկար սպասված էր, ասում են։ Ստեփանավանի հետ մշտական կապ ունենանք եւ Երևան մարզկենտրոն գնալիս էլ հարմար ձևով կգնանք կգանք, այնպես որ հիանալից շնորհակալություն եւ ծրագիրը ծրագրողների եւ կատարողների։ Կատարողներն էլ գերազանց կատարում են։ Ծրագիրն իրականացվում է համաշխարհային բանկի կենսական նշանակության ճանապարհային ցանցի բարելավում ծրագրի շրջանակում Հայաստանի Հանրապետության կապի եւ տրանսպորտի նախարարության պատվիրակմամբ։ Ագարակ Եղդան M6 միջպետական ճանապարհի հիմնանորոգման ընդհանուր արժեքը շուրջ 3.5 միլիարդ դրամ է։ Հիմնանորոգման է ենթարկվելու շուրջ 28 կիլոմետր ճանապարհ։ Ոչ միայն ճանապարհն է նորոգվելու, այլ գյուղապետարան դպրոցներ տանող նաև այդ համայնքների ճանապարհները, որը նույնպես շատ կարևոր եմ ես համարում, եւ բացի այդ պետք է մեզանից յուրաքանչյուրը քաջգիտակցի, որ տնտեսության զարգացման ամենակարևոր նախապայմաններից մեկը դա հենց որակով ճանապարհ ունենալն է, եւ ես վստահ եմ ու համոզված, որ ճանապարհները ավարտին հասցնելուց անմիջապես հետո կտրուկ տնտեսության աճ է նկատվելու, հատկապես գյուղատնտեսության ոլորտում։ Այգեհատից դեպի Արտևի և Մղարդ գյուղեր տանող ճանապարհին ևս սկսված են հիմնանորոգման աշխատանքները։ Դեպի Արևածագ Կարմիր Աղեգի ու Ծածեր հատվածում են շինարարությունը մեծ թափով ընթանում։ Ճանապարհ սահմանափակ պատասխանատվությամբ ընկերությունն աշխատանքներ իրականացնելու է շուրջ 16 կիլոմետր ճանապարհահատվածում։ Նախապատրաստում ենք, որ մոտ ժամանակներս, երևի մի ամսվա ընթացքում կսկսենք ասֆալտապատման աշխատանքները։ Հիմա հաստորեն տեղադրում են արհեստական կառուցվածքները, հավաքովի բետոնյա վարքերն են տեղադրում ջրահեռացման համար, հողային աշխատանքներն են իրականացնում, ճանապարհի օտարացման գոտին ենք մաքրում թփերից, որպեսզի տեսանելիությունը կարողանանք ապահովենք եւ անվտանգություն ապահովենք։ Մեր ճանապարհը մեզ համար կենսական, մեծ կենսական նշանակություն ունեցող ճանապարհ է։ Դե շարժը կավելանա առաջին հերթին, դրա հետ էլ մարդիկ իրանց գյուղատնտեսական մթերքները ինձ իմ կարծիքով ավելի հեշտ կվաճառեն, սոցիալական պայմանները ինչ որ չափով կբարելավեն։ Ճանապարհները շատ վաղուցմանից ենք սպասում, որ կվերանորոգվի։ Այս տարի իրականություն դարձա բոլորիս երազանքներ ու ուրախ ենք, որ կարող ենք նորմալ ճանապարհով երթևեկել։ Լոռու մարզպետը տեղում ծանոթացավ նաև Արևածագ, Ծաթեր, Մղարտ, Արդվի համայնքներում ընթացող շինարարական աշխատանքներին։ Լուսինե Փարսադանյան, Գևորգ Քոչինյան, Մարզպետարանի ժամ։ Վահագնի գյուղի հարևանությամբ գտնվող Գուգարք ճամբարում իրենց ամառային հանգիստը Դիակոնիա բարեգործական կազմակերպության եւ Լոռու մարզպետանի հետ համատեղ իրականացվող ծրագրերի շրջանակում անց են կացնում Հայաստանի տարբեր բնակավայրերի ժամանած սոցիալապես անապահով ընտանիքների տասնյակ երեխաներ։ Ճամբարականներին այցելել է նաեւ մարզի ղեկավարը, երեխաները Արթուր Նալբանդյանին իրենց ամառային հարկի տակ աղ ու հացով են դիմավորել։ Մարզպետը ցանոթանում է երեխաների առօրյային զրուցումներից հետ ու նաև հիշում ճամբարում անցկացրած իշտ տարիները։ Արթուր Նալբանդյանը նշում է կան բազմաթիվ ծրագրեր, որոնց միջոցով երեխաները հնարավորություն են ունենում մի քանի օրով հանգստանալ ու նախապատրաստվել նոր ուսումնական տարուն։ Դիակոնիա բարեկորցական կազմակերպության ներդրումը ևս մեծ է այս գործում։ Երեխաները ընդգրկված են մարզի բոլոր տարածքներից, բայց այս տարի նաև բացառություն ունենք եւ չի բացառում, որ այս ճամբարում կհանգստանա նաև մեր Արցախի Մարտակերտի շրջանի երեխաները, որոնց հետ արդեն շատ երկար տարիներ մենք բարեկամության ու համագործակցության պայմանագիր ենք կնքել եւ բարեկամություն ենք անում, այնպես որ փորձում ենք նաև այս ամառային հանգստի օրերից օգտվելով նաև հնարավորություն ստեղծել մեր Արցախի երեխաների համար, որպեսզի իրենք իրենց հանգիստը հասկանան այստեղ։ Արդեն իհարկե 3-րդ, 4-րդ տարին է, որ Դիակոնիայի
օգնությամբ մարզերից երեխաներ են գալիս մեզ մոտ, այս տարի հատկապես որ մարզպետարանի հետ են համագործակցում, դա շատ հաճելի։ Դիակոնիա բարեկորցական կազմակերպության ծրագրերի ղեկավար Մարիամ Անտոնյանն էլ համոզված է, լոռի դիակոնիա համագործակցությունը նոր արմատներ է ունենալու, քանի որ ծրագրերը իրենց գալի արդյունքը երկողմ փոխկապակցված համագործակցության շնորհիվ տեսանելի է, վերջինս նշում է և կարևորում ընդգրկված երեխաների հանգստի կազմակերպումը։ Շատ կարևորում եմ այս ծրագիրը, որովհետև հատկապես Երևանում ապրող երեխաների համար հիմա շատ դժվար է, որովհետև շատ շոգ է, ու այստեղ այս մաքուր օդի երեխաները հանգստանում են 7 օր, ստանում են լիարժեք սնունդ, հանգիստ ու կարողանում են սեպտեմբերին ավելի լավ ներկայանալ դպրոց։ Երեխաները ինչպես հանդիպման սկզբում, այնպես էլ վերջում հյուրերին ճանապարհեցին երկու պարով։ Կազմակերպիչներն էլ վերջում հույս հայտնեցին, որ հաջորդ տարիներին ավելի շատ երեխաներ կհանգստանան ճամբարում։ Ճամբարականների հաջորդ հերթափոխն էլ արդեն 60 երեխա կհանգստանա հուլիսի 23-ին։ Անետ Կապետյան, Համլետ Պապանյան, Մարզպետարանի ժամ։ Շարունակում ենք թողարկումը։ Գուգարած թեմի ծիծեռնակ ամառային մանկապատանեկան ճամբարը իր դռները բացեց հայ մանուկների առջև։ Անցած շաբաթ հանդիսապետությամբ թեմակալ առաջնորդ Տեր-Սեպու արքեպիսկոպոս Ջուլջյանի մեծ շուքով տեղի ունեցավ ճամբարի բացման արարողությունը, որին ներկա էին լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանը, գործարարներ, հյուրեր Սփյուռքից։ Ողջ տարվա ընթացքում ճամբարը ստացել էր նոր շունչ ու նոր տեսք։ Առաջին հերթափոխով ճամբարում հյուրընկալվեցին մանուկներ Երևանից, Վանաձորից, Գյումրուց, Ալավերդուց և Թումանյանի տարածաշրջանի 11 համայնքներից։ Ճամբարականները հանդիսավոր տողանով Վարդանանց հետնորդներ փողային նվագախմբի նվագակցությամբ ազդարարեցին ճամբարի բացումը և ներկայացրեցին գեղարվեստական հայտագիր։ Ներկաներին իր օրհնության խոսքը բերեց թեմակալ առաջնորդը։ Հայրենիքի կառուցումը յուրաքանչյուր հայի հոգու պարտքն է։ Ուստի ոչ ոք չպետք է ասի, որ թե սա իմն է, սա իմը չէ, հայրենիքը բոլորիս է, այս վաղվա երեխաներինն է հայրենիքը, այսօրվա մեր կառուցածը, դրածը, ինչ որ ստեղծում ենք, սիրելի երեխաներ, ձեզ համար է, դուք եք վաղվա տերերը հայոց աշխարհի, դուք եք վաղվա նախագաները, բժիշկները, գիտնականները, ուսուցիչները, հոգևորականներն ու զինվորականները։ Հասցրել եմ դեր խորհրդային տարիներին այցելել ճամբարներ, ամառային իմ հանգիստանց եմ կացրել պիոներական ճամբարներում և բնականաբար շատ լավ գիտակցում եմ ճամբարի դերը մեր պատանիների կյանքում։ Այս առումով պետք է ասեմ, որ ճամբարի դերը շատ մեծ է, որպեսի երեխաները ավելի ինքնուրույն դառնան, որպեսի երեխաները հայրենասիրական ուսումնադաստիարակչական պրոցեսները ավելի խորը ուսումնասիրեն, որովհետև իրոք ճամբարը տալիս է այդ հնարավորությունը և մեր երեխաները ծնողներից մի փոքր հեռու շատ ավելի լուրջ կրթություն և դաստիարակություն են ստանում։ Ճամբարն այս տարի իր գիրկը կառնի 1500 և ավելի երեխա։ Տարիներ շարունակ ճամբարի գլխավոր գործընկեր World Vision Հայաստան կազմակերպությունը մեծ թվով երեխաների համար իրականացնում է ճամբարում կեցության ծախսերը, որտեղ և վերջիններս կազդուրվում և հոգևոր դաստիարակություն են ստանում։ Թեպետ հրանտ Դինքի անվան կրունկ և ծիծեռնակ ճամբարները դեռևս կարիք ունեն շենքային պայմանների բարելավման և ընդլայնման, այնուամենայնիվ տարեց տարի ճամբարում հանգստացող մանուկների թիվն աճում է։ Շարունակում ենք թողարկումը։ Շնորհակալություն Լույս հայի աչքերին, հայի աչքերին լույս բերողները մարզպետարանում։ Ծառայում եմ հայրենիքիս, շարունակվում է զորակոչը, իսկ մարզպետարանն աչալուրջ հետևում։ Աչալուրջ հետևում են նաև կին համայնքապետերի աշխատանքին աջակցելու նպատակով։ Փոքր ու միջին ձեռներեցները սովորում են։ Հուլիսի 17-ին լոռու մարզպետանում հյուրընկալեցին հայ ակնաբուժական նախագիծ բարեգործական կազմակերպության տնօրեն Նունե Եղիազարյանին, ծրագրերի ղեկավար Վարվարակ Հալաշյանին և ակնաբույժ Աննա Հովսեփյանին։ Կազմակերպության կողմից մարզում իրականացված աշխատանքները ներկայացրեց մարզպետարանի առողջապահության և սոցիալական ապահովության վարչության պետ Սամվել Լամբարյանը։ Մարզպետն իր և ծրագրի շահառու քաղաքացիների անունից շնորհակալություն հայտնեց կազմակերպության ներկայացուցիչներին այս չափազանց կարևոր ծրագրի իրականացման համար։ Նունե Եղիազարյանն իր հերթին շնորհակալություն հայտնեց գործուն աջակցության և սերտ համագործակցության համար, նշելով, որ վերջինս կարևոր խթան է հանդիսանում, որպեսզի հետագայում գործակցությունը շարունակվի և ավելի խորարմատներ ձգի։
Նա տեղեկացրեց, որ հայ ակնաբուժական նախագիծ հիմնադրամը մոտ ապագայում նախատեսում է Սպիտակ քաղաքում ակնաբուժական տարածաշրջանային կենտրոն հիմնել, որը կծառայի ոչ միայն Լոռու, այլև Շիրակի և Արագածոտնի մարզերի բնակչությանը։ Մարզի ղեկավարը Լույս Հայի աչքերին բարեգործական ծրագիրը հաջողությամբ իրականացնելու համար շնորհակալագրեց և ծաղկեփնջեր հանձնեց կանանց, շնորհակալագիր փոխանցելով նաև հայ ակնաբուժական նախագիծ բարեգործական կազմակերպության շարժական ակնաբուժարանի համակարգող և վիրաբույժ Ասատուր Հովսեփյանին։ Նշենք, որ ծրագրի շրջանակներում բուժում են ստացել ինչպես կարիքավոր, այնպես էլ սոցիալապես անապահով և հատուկ խմբերում չընդգրկված, սակայն բուժման խիստ կարիք ունեցող քաղաքացիները մարզպետի միջնորդագրերի հիման վրա։ Ուզեի ուղղակի շնորհակալություն հայտնել եւ մարզպետարանի անձնակազմին եւ տեղի ակնաբույժներին շատ գործուն համագործակցության համար, քանի որ առանց իրենց հնարավոր չէ լինի այս ծրագիրը իրականացնել։ Մենք արդեն մի քանի տարի աշխատում ենք բացառապես ակնային մասնագետների հետ ակնային ստուգումները կատարելու համար եւ կարող ենք ասել, որ արդյունքները շատ գոհացուցիչ են։ Եթերում մարզպետարանի ժամն է։ Շարունակվում է ամառային զորակոչը։ Երրորդ հավաքին հայոց բանակի շարքերը համալրելու մեկնեցին Թումանյանի տարածաշրջանի 22 նորակոչիկներ։ Թումանյանի զինկոմիսարիատում զորակոչին ներկա էին նաև Լոռու փոխմարզպետ Արսեն Դարփինյանը, Ալավերդու քաղաքապետը, հոգևոր հովիվը։ Մինչև կենտրոնական հավաքակայան մեկնելը նորակոչիկները տեղում վերջին բժշկական հետազոտություն են անցնում։ Նորակոչիկների մի մասը սահմանափակումներով է մեկնում, իսկ մեծամասնությունը առողջական խնդիրներ չունի։ Զինվորական հանձնաժողովի ավագ բժիշկ Սվետլանա Քարյանը նշում է, որ վերջին տարիներին դրական միտումը նկատելի է, քանի որ ամենամյա համալիր բուժձնումը սկսվում է դեռևս 14 տարեկանից և մինչև զորակոչային տարիքը երիտասարդները հետազոտված են լինում։ Հետերկրաշարժյան ծանր տարիների երեխաները ավելի շատ հիվանդություններով էին տառապում, քան վերջին տարիներինը։ Բացի այդ, երևի դպրոցներում արդեն և սպորտը, և ռազմական գիտելիքները ավելի լավ են, բարձր մակարդակով են ուսուցանվում։ Տղաները մեծ տրամադրությամբ, ես օրինակ զգում եմ, որ իրենց տրամադրությունը տարիների մեջ բավական փոխվել է, մեծ հաճույքով են մեկնում։ Ամառային զորակոչն ընթանում է բնականոն հունով, խնդիրներ լինում են ինչպես կրկնակի հետազոտությունների ժամանակ, այնպես էլ ծառայությունից խուսափողների։ Փորձում ենք մարդկանց հասկացնել, որ խուսափել չի կարելի, որ նրանք, եթե ճանաչվել են պիտանի ծառայության համար, պարտավոր են ներկայանալ և զորակոչվել մեր սահմանները պաշտպանելու համար։ Ելույթներ են ունենում և նորակոչիկներին բարի ծառայություն մաղթում Լոռու փոխմարզպետ Ալավերդու քաղաքապետը, հոգևոր հովիվը։ Լոռու մարզպետի պարոն Նարբանդյանի իմ անունից, մեր աշխատակազմ միանից մարզպետարանի բոլորի շնորհավորում եմ այսօրվա այս միջոցառման համար, այս գեղեցիկ հավաքույթի համար։ Եկավ նաև հրաժեշտի հուզիչ պահը, մեծ է նորակոչիկների ծնողների, հարազատների հուզմունքը, սակայն նաև հպարտությունը, որ հայրենիքի պաշտպանեն մեծացրել ու դաստիարակել։ Մենակ Աստված բոլորի պահապանելի, մենակ քաղաքություն և ուրախ ծառայություն էլի։ Ինձ էլ շատ ուրախ, որ հասավ այն տարիքին, որ արդեն գնում է ու հայրենիքին պիտանի մարդա դառնալու։ Միշտ էլ պիտանի, այնվաղ պիտանի տղա էր երեխա, հիմա էլ պիտանի երիտասարդ է։ Ու հայրենիքին ինքը գիտի պիտանի պետք է լինի, ես էլ վստահ եմ ճակատս բարձ, այ առանց ռիսկով էլ ասում եմ։ Հուզված են նաև նորակոչիկները, ովքեր վստահեցնում են, որ հայրենիքի պաշտպանության կարևոր առաքելությունը պատվով են կատարելու։ Առաջին կարևոր բանն է, որ տղաները ծնողների համար ծառայում, իր ծնողն ու պաշտպանության համար ծառայում, բոլորին էլ հավասար կարոտ են։ Ես ոգևոր եմ, որ մենք գնանք բանակ և ուրախ գնում ենք, որ մի պաշտպանենք մեր երկիրն։ Իսկ զինվորական կոմիսարիատում արդեն իսկ սկսված են հաջորդ հավաքի նախապատրաստական աշխատանքները։ Մերիկոլոլյան, Գևոր Քոչինյան, մարզպետարանի ժամ։ Տասներորդ դարում Լոռու Կյուրիկյանների թագավորության շրջանում հաղթալայում արծաթե դրամ էր հատվել։ Հանքերը մնացել էին հանքագործությունն ու մետաղաձուլությունը մոռացվել։ Ուստի Հերակլ թագավորը բյուզանդական հինավուրց Արգեոպոլիս քաղաքից 1755 թվականին հաղթալա հրավիրեց հույն հանքագործների ու ձուլողների 800 ընտանիք։ Պարզեց, արծաթի արթունահանումը եկամտաբեր չէ, դրա փոխարեն շուրջ բոլորը պղնձի երևակումներ են։ Ուստի պղին ձուլելու նպատակով հույների մի մասը տեղափոխվեց Շամլուխ, մի մասն էլ Ալավերդու ներկայիս Մադան թաղամաս, հիմնադրելով Ալավերդի քաղաքը։ Մադան չկար, Մադանը զրո էր։ Այնտեղ ուղղակի պղնձի քարերը դուս էին գալի, սենց պարզ երևում էր։ Ուտեղ ամեն ընտանիք ուներ իր
Շտոլնյան, Շկվալնյան, սաղ Դոբիչայրանեմ, Հալըմեր։ Լոռին վրացական թագավորության հետ ռուսական կայսրությանը միավորվելուց հետո Ենիսեսկից այստեղ պղնձագործներ եկան, որոնք արտադրության բնատնտեսային մեթոդը փոխարինեցին արտելային արտադրության, տարանջատելով հանքագործի ու մետալուրգի մասնագիտությունները։ Այդ ժամանակներից սկսած ահա արդեն 245 տարի մետալուրգի մասնագիտությունը կարճատև բացառություններով ալավերտիների գլխավոր զբաղմունքն է, որ հորից որդի ժառանգվում ու փոխանցում է թե արտադրության ֆրանսիացիների կառավարման, թե խորհրդային սոցիալիզմի և թե անկախության տարիներին։ Արկադի Մղդասյանը երազում էր դերասան դառնալ, որոշակի դասեր առավ ու դերասանական առաջին խոստումնալից քայլերն արեց ալավերդու թատրոնում, սակայն ամեն ինչ փոխվեց, երբ առաջին անգամ եղավ մետալուրգոր աշխատավայրում, կար ժամանակից բեմահարթակին փոխարինեց զուլման կոնվերտորի հարթակը։ Այսօր էլ սիրում եմ բեմը, երևի ընդհանուր ինչ որ մի մասնիկ մի գուցե եւ կա։ Այստեղ էլ մեզ դնում ենք այն մեզ դերասանների տեղ, այս կատակային հումորային կարգով ասած, կրակի հետ կռիվ ենք տալիս։ Գարեգին Անտաշյանն էլ մետալուրգիական արտադրամասը եկել նախնիների ավանդույթով։ Պապը մետալուրգ է, ինքն էլ անցել է արտադրության բոլոր անհրաժեշտ աստիճաններով։ Մետալուրգիական արտադրամասի վարպետ, ավագ վարպետ, արտադրամասի պետի տեղակալ, այժմ արտադրամասի պետն է։ Ես ուրեմն Վանաձորում դասավանդում եմ մետալուրգիա և տեսնում ենք, որ երիտասարդների հոսքը ընդհանրապես չկա, դեպի այս մասնագիտություն հետաքրքրություն չկա։ Ինչո՞վ է դա պայմանավորված։ Եվ PR-ը լավ չի կատարվում։ Խոսքը մետալուրգիական գծով բարձրագույն կրթություն ստանալու մասին է։ Ինչ-ինչ խորհրդային տարիներին մետալուրգի ու հանքագործի մասնագիտությունները լավ էին քարոզվում։ Դպրոցներն ու ուսումնարանները մշտական կապի մեջ էին։ Ամեն տարի ալավերծի տասնյակ երիտասարդներ մետալուրգի ու հանքագործի մասնագիտություն էին յուրացնում Երևանի, Մոսկվայի, Միության տարբեր քաղաքների բուհերում և անպայման վերադառնում։ Ամեն տարի տասնյակ մետալուրգներ արժանանում էին պետական պարգևների։ ԽՍՀՄ գերագույն խորհրդում էլ Հայաստանը ներկայացված էր նաև ալավերծի մետալուրգով։ Մետալուրգ աշխատանքի հերոսներ, բազում շքանշանակիրներ ու մեդալակիրներ։ Հայրենական պատերազմում կրակված ամեն չորրորդ փամփուշտի մետաղը ձուլվեց հենց Ալավերդում։ Գերմանացիների կողմից հյուսիսային Կովկասը գրավելուց հետո Անդրկովկասի ձեռնարկությունների կարիքները հոգալու համար Ալավերդում առաջինը ողջ Կովկասում սկսվեց պողպատի ձուլումը։ Քիմիական պարարտանյութ ստանալու մեջ էլ առաջինն այստեղ հմտացան, իսկ ձուլած պրինցն օգտագործվեց հրթիռաշինության, օդագնացության ու սուզանավերի արտադրության մեջ։ Մետալուրգներին այցելեցին մեծ երկրի ու Հայաստանի ամենաբարձրաստիճան ղեկավարները։ Նիկիտա Խրուշչովին ընդամենը Գյումրիում ուշանալը խանգարեց գործարան այցելելուն, բայց մետալուրգների ձեռքը սեղմեց երկաթուղային կայարանը։ Մի խոսքով, ալավերծի մետալուրգներն այսօր էլ ուշադրության պակաս չեն ազգում, երկրի ղեկավարների պարբերական այցելություններ, պետական պարգևներ։ Ու թեպետ այսօր դպրոցներում այլևս ուսանելի չէ մետալուրգի կերպարը, այլևս վաղուց դպրոցականների հետ հանդիպումների չեն գնում, վաղուց նաև մետալուրգ պատգամավոր չկա նրանց շարքերում, այնուամենայնիվ այսօր էլ հպարտանում են իսկական տղամարդու տարերքը սանձարողի իրենց մասնագիտությամբ և համարում այն ամենաանհամեմատելին, թող ուրիշներն այլ կարծիքի լինեն, բարի հոգաբար ավելացնում են նրանք։ Այստեղ դինաստիաներ կան, Ռաբուչի դինաստի, որը պապը տենց իրար աշխատելու եկել են, ու ասեմ, առաջ պատրիարխիզմը ավելի շատ էր, ես հիշում եմ 89 թվին, երբ որ գործարանը կանեց, գալիս էին ասեմ, ինչ անենք, ասում էին, դե նայեք էլի, տեսեք, ով ժողովուրդ, ինչ անեմ, դուք էլ արեք, թե ես կյանքում բազարում չեմ գնա, կանեմ կանաչի ծախեմ կամ պամիդոր ծախեմ, ես պլավիլչիկ եմ, ձուլող եմ, ես եմ, էն եմ, ի տակ դալ է, դե ես ամեն մարդ իրա պրոֆեսիայի մա գործունեություններ էլի պարտանում էր։ Հրաչապապինյան, Արմեն Հովսեփյան, մարզպետարանի ժամ։ Ամիսներ առաջ մարտի 8-ին տարածքային կառավարման և արտակարգ իրավիճակների նախարարի առաջարկությամբ Երևանում կազմակերպվել էր հանդիպում կին համայնքապետերի հետ։ Նախարարը համայնքների կին ղեկավարներին շնորհավորել էր տոնի կապակցությամբ անհատապես զրուցել համայնքների կին ղեկավարների յուրաքանչյուրի հետ, ծանոթացել համայնքներում առկախնդիրներին։ Այնուհետև Երիցյանը համապատասխան հանձնարարականներ է տվել մարզային իշխանություններին համայնքներում առկախնդիրներին առավել ուշադրություն դարձնելու նպատակով։ Համապատասխան վարչությունների ներկայացուցիչների մասնակցությամբ փողմարզպետ Արսեն Դարփինյանը անցած շաբաթ կայացած խորհրդակցությանը լսեց Լոռեցի կին համայնքապետերին և խոստացավ վերջիններից առաջադրած խնդիրները քննարկել համապատասխան կառույցների հետ լուծումներ գտնելու նպատակով։ Իհարկե ոչ միանգամից, բայց աստիճանաբար իրենց լուծումները գտնեն, որտեղ բոլորը գլոբալ մեծ խնդիրներ են։ Այսօր մենք հավաքեցինք մեր համայնքապետերին համապատասխան մեր վարչությունների հետ, որտեղ և
ամբուլատորիայի խնդիր կա եւ նոր շենքի եւ կահավորման եւ տեղամիջոցների սարքավորումների։ Եթերում մարզպետարանի ժամն է։ Փոքր եւ միջին ձեռնարկատիրության խթանումը շարունակում է համարվել երկրի տնտեսական զարգացման կարևոր նախապայմաններից մեկը եւ շարունակում է մնալ Լոռու մարզպետարանի համապատասխան պաշտոնյաների մշտական ուշադրության կենտրոնում։ Ինչպես հանրապետության բոլոր մարզերում, այնպես էլ Լոռու մարզում իրականացվում է սկսնակ գործարարների ձեռներեցության աջակցության ծրագիրը։ Հայաստանի փոքր և միջին ձեռնարկատիրության զարգացման ազգային կենտրոն հիմնադրամի նախաձեռնությամբ ծրագրի հերթական վայրը Գարգար համայնքներ, որտեղ էլ այն համախմբել էր հարակից համայնքների սկսնագործարարներին։ Ավելի քան մեկ ամիս ընթացած դասընթացներին հաջորդեց բուն գործարար ծրագրերի ներկայացումը։ Լիպսի Մայվազյանը դերձակությամբ է զբաղվում, ներկայացնում է Ստեփանավանը, ասում այդ ծրագրի ընթացքում շատ գիտելիքներ է ձեռք բերել և անկախ իր բիզնես գաղափարը հավանության կարժանանա թե ոչ, ստացած գիտելիքներն անպայման կկիրառի հետագայում։ Այսօր ներկայացրեցի դերձակի ծառայությունն իր բիզնես գաղափարը և ակնկալում եմ հիմնել իմ սեփական բիզնեսը, զբաղվել ունենալ իմ անձնական աշխատանքը ու արժանապատիվ իհարկե վաստակ ունենալ դրանից հետո։ Ծրագրի դասընթացավար Մհերդավանի կարծիքով սկսնագործարների ձեռներեցության աջակցության ծրագրի շրջանակում իրականացված գործարարությամբ զբաղվելու դասընթացներին և խորհրդատվություններին մասնակցած բոլոր սկսնագործարները ցուցաբերել են մեծ ակտիվություն և ներկայացրել են իրենց հետաքրքիր բիզնես գաղափարները։ Դասընթացին մասնակցում են Ստեփանավանի տարածաշրջանի հիմնականում գործարարները, սկսնագործարարները, ունենք ծրագրեր արտադրության սպասարկման ոլորտներից, թվով 8 գործարար ծրագիր այսօր ներկայացվեց։ Լավ արդյունքներ ունենք, ինքը շատ լավ արդյունավետ գործիք է Հայաստան տնտեսության զարգացնելու համար, ուզով ենք դեռ կշարունակվի ու մեր մարզի, ընդհանրապես մեր Հայաստանի սկսնագործարանային աջակցություն կստանա։ Հայաստանի փոքր և միջին ձեռնարկատիրության զարգացման ազգային կենտրոն հիմնադրամի ներկայացուցիչները ծրագրի բոլոր մասնակիցներին հանձնեցին հավաստագրեր, իսկ ահա իրատեսական գործարար ծրագրեր ներկայացրած սկսնակները կստանան համապատասխան ֆինանսական միջոցներ, պետական գրանցում և կսկսեն սեփական բիզնես գաղափարը իրագործել։ Հավանության արժանացած բիզնես գաղափարները պարզ կդառնան մեկ շաբաթից։ Հանետ Կապետյան, Մհեր Թաթևոսյան, Մարզպետարանի ժամ։ Սա Լոռու մարզպետարանի տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի բաժնի մարզպետարանի ժամ հաղորդումներ։ Դիտեցեք նաև կրկնությունները, մեր հաղորդումները կարող եք դիտել նաև Լոռու մարզպետարանի պաշտոնական կայքում այցելելով lorri.mtaes.am հղումով։ Արձագանքեք մեր հաղորդումներին զանգահարելով 0322-204-13 հեռախոսահամարին։ Իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, ցտեսություն և ամենայն բարիք։Կարողանալով գրանցել հարկերի հավաքագրման բարձր տոկոս, համայնքապետարանները ի վիճակի չեն լիարժեքորեն կատարել իրենց պաշտականությունները։ Արդյունքում չվճարելով հարկերը, հարկատուները կորցնում են ավելի շատ։ Պատկերը կլինի հակառակը, եթե վճարեք գույքահարկը և հողի հարկը։ Վճարելով հարկերը, դուք տալիս եք ձեր երեխաներին հետաքրքիր և գունեղ մանկություն ունենալու հնարավորություն։